Նախ պարոն Ավինյան, Լևոն Հովհաննիսյանը դուրս եկավ, իր մոտ ոնց որ խռոնիկ է դառել, դահլիճում հագու կապով զբաղվել է։ Սա հանդերձարան չէ, նիստերի դահլիճ է, օձիք քանդել, փողկապ դզել, հավաքել, ուրիշ տեղ թող դա անի, հա, ցեպ քաշել, ես իմ ինչ անել։ Ինչ։ Հիմա հեսա ես ձեզ կհավաքեմ, դուք ոնց որ մի քիչ շատ Ժողովուրդ ջան, մի հատ հլա հազար ներողություն, ժողովուրդ, ինձ թվում է ոնց որ թե էլի այդ կիսա փողոցային բառամթերքը մենք ոնց որ թե շատ հանդուրժեցինք էլի, ու ինչքան տենց մեկ-երկու չի արվում նկատողություն, ոնց որ ավելի բոլորը ոգևորվում են։ Հանգիստ, Երևանի ավագանու նիստն է, երևանցիները ուղիղ եթերով նայում են ձեզ, նայում են ձեզ, նայում են, թե դուք ինչ եք խոսում։ Եվ եթե որևէ մեկին թվում է, որ փողոցային լինելը նորաձև է, բացարձակապես այդպես չէ։ Բացարձակապես դա այդպես չէ։ Խնդրում եմ իրար նկատմամբ հարգանքով։ Երևան քաղաքի նկատմամբ հարգանքով, այն մարդկանց նկատմամբ հարգանքով, ովքեր որ լսում են ձեր խոսքը։ Շարունակեք, ձեր ժամանակը կվերականգնեմ։ Շատ լավ։ Ուրեմն անկախ ձեր ռեպլիկից, տիկին Սինորյան, ամոթ է, աղջկանց ազական չի այս մարմինում այն բառամթերքով հանդես գա, որ դուք ձեր նախորդ ելույթում ձեզ ցույց տվեց։ Ուղղակի չի սազում։ Ու այդ քասթինգը, որ ասում եք, այդ ոնց որ ձեր մոտ է այդ մարմաջը սկսել, ամեն կերպ անպայման ինչ որ մի հատ նենց մի հատ խայթոց ասել, առանց հասկանալու, որ ցենզուրայի սահմաններ կա, որ սազական չի տես բաներ խոսալը ուղղակի։ Բառամթերքի խնդիր այս ամբիոնից պիտի ոչ մեկը չունենա քաղաքակիրթ արտահայտվելու։ Ուրեմն հիմա անդրադառնամ մյուս դրվագներին։ Այդ Վենսի հետ կապված, այո, Վենսի այցի հետ կապված այդ էքստազը որ կա, ժողովուրդ, ոնց որ մոռացել եք, հա, որ դուք որպես իշխանություն, ձեր այդ արևմտամետ կոչված սեզոնային արբանյակ կուսակցություններն էլ հետը Քամալա Հարիսին էիք սատարում։ Հիմա հանկարծ դառել եք թունդ բան, Թրամփի կողմնակիցը։ Մյուս ձեր էլի աֆյորան, հայտարարվում է Վենսի կողմից, որ 5 պլյուս 4 միլիարդ տարբերակով կարող է լինել գնում Հայաստանի կողմից Միացյալ Նահանգներից, սա մատուցվում է որպես 9 միլիարդի ներդրման խոստում։ Այ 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 էս է ձեր քարոզչական բլեֆների մակարդակ։ Հիմա որ անդրադառնում եք Դաշնակցությանը, դաշնակցական չկա դահլիճում, տենց կարելի է թուր ճոճել։ Մի հատ 20 թվականին ով որ եղել է Արցախում պատերազմի ժամանակ, ես ինքս եմ տեսել, Դաշնակցության ջոկատները ավտոբուսներով գնում էին կռիվ, որոշ ՔՊ-ականներ Ստեփանակերտի հյուրանոցների ֆոյեներում կամուֆլյաժով ֆոտոսեսիա էին անում։ Դուք կարաք Դաշնակցությանը բան ասեք, ասում եք Տիկին Վարդանյան երիտ թուրքերի հետ սենց ընենց։ 21 թվի թուրքերի սատարումը ձեզ ես պարբերաբար եմ հիշացրել, վերջերս էլ Հաքան Ֆիդանը հայտարարեց, որ դուք իրանց ֆավորիտն եք։ Ախր այդպես թեմաների մի կպեք։ Ձեր արտաքին սատարումը պաշտոնական Անկարան է։ Նենց որ այդ մի բզեզի բունը մի քանդեք։ Հիմա անդրադառնանք այդ մյուս դրվագին, հա, այդ էլ այդուհանդերձ այդ ասֆալտին, որ աղը քայքայեց եւ այլ եւ այլն, լավ աղի հետ բիբար էլ չի ցանվել, թե չկարող ընդհանրապես լացել այդ ասֆալտը։ Դուք այդ ինչ ասֆալտ եք արել, որ աղից այդ օրն անգել ամբողջ քաղաքը։ Հիմա մանկապարտեզների դրվագներով էլի այդ նույն ով ինչ արել, ով ոնց աժոր, նադայել ենք եղել արդեն։ Մեռակ ասելով, յուրացնողի, գրպանողի հերն էլ անիծած, պարտակողինն էլ, բռնողինն ու չդատապարտողինն ու հետ բերողի, չհետ չբերողի հերն էլ անիծած։ Իսկ եթե ուզում եք ավելի իրականություն, բա այդ կարգի վատ բաներ ա եղել, որ դուք իշխանության եք եկել, որ տենց բաներ չլինի, դուք այսօր ինչ գործ ունեիք ստեղ։ Բայց դուք եկել եք հիմա բողոքում եք մի բանից, որի արդյունքում եկել եք իշխանության։ Դե եկել եք 8 տարի ա, անեիք, ով էր ձեզ խանգարում, ով չէր խանգարում ձեզ, ինչն էր խանգարում, որովհետև այդ նորից ենք ասում, որ խորանում ենք, այստեղ շեշտվեց, որ այն ժամանակ թաղապետերը ավելի շատ լիազորություններ ունեին, թե այդ որ թաղապետերն են յուրացրել, հետո այդ թաղապետերը ինչ են դառել, քաղաքապետ, նախարար, հա, հետո հիմա դուք ինչ հարաբերություն, դուք իրանցից վատն եք, դուք իրանց արածը թողել եք անպատիժ ընտրություններից առաջ, ընդամենը դա շահարկում եք, որ տեսեք, տեսեք, մենք պայքարում ենք, բայց որ խորանակ տենակ այդ մանկապարտեզ յուրացնողներից 23 թվականի ընտրություններին քանի հոգի է ձեր համար ձայն բերել, Դուք շահեկան վիճակում չեք հայտնվելու։ Բայց այդ նույն այդ մանկապարտեզների թեման, որ էլի այդ նախկին յուրացումների հետ, չարաշահումների հետ ոչ մի կապ չունի։ Թիվ 140 մանկապարտեզ Շենգավիթ վարչական շրջանում։ 23 թվականին կանգնացրել եք հիմնանորոգման, որը պետք է տևել 1 տարի։ Եվ նախագծով պետք է հատկացվել 176 միլիոն դրամ։ 24 թվականին պետք է ավարտվել, չէր ավարտվել։ 25-ին շրջայց ենք կատարել, էլի չի ավարտվել։ 176-ից 159 հատկացրել եք, էլի չի ավարտվել։ Մեկ էլ անցած տարվա դեկտեմբերին եւս 88 միլիոն դրամ տրամադրել եք, որ եւս մի 6 ամիս, այսինքն մի տարվա շինարարությունը ձեր մոտ տևում է, չգիտեմ, 3.5 տարի համարյա։ Բա դրան ինչ կասեք, հա։ Ընդհանուր առմամբ, սիրելի երևանցիներ, նախկին արատավոր բարքեր, տարբեր վատ դերակատարներ, ով ում ինչն ա, ով ում համար ինչ արել, ով ում հայրն ա, ով ում պապն ա, ոչ մեկը ոչ մի սենսացիա չի բացահայտելու։ Մի հատ նայեք նախկինում ով ինչ ա ասել, հիմա ինչ ա ասում, ով ինչ ա արել, հիմա ինչ ա անում, ով ինչ ա շահարկել, հիմա եկել ինչի վրա ձեռները փորձում տաքացնի։ Ով ա իրոք էս պետությունից սերմացու գողացող մկան նման գրպանել էլ մանկապարտեզ էլ եսիմ ինչ, ու հիմա այսօր կաֆեներում նստած փորը քորելով էս իշխանությունի հետ պայմանավորվում է, թե էս քեզ, էս ինձ, էս հիմնադրամին այնքան փող, ստեղ էսքան ձեն, այնտեղ այդքան ձեն։ Դուք ընդամենը այդ մարդկանց խոցելի վիճակից օգտվելով ձեր քաղաքական նպատակների համար եք ծառայեցնում, դուք երևանցիների հոգսի մասին դարդ չեք քաշում, ու ամենակարևորը, այդքան 70 մանկապարտեզի համար տենց աղի ողորմ արցունքներ եք թափում, հաշվեք, թե Արցախում քանի դպրոցում մանկապարտեզ տվեցիք թուրքին։